Մենք եթերում ենք հունիսի 12-ի լուրերն ենք քննարկում։ Կարելի է հետևել radioantenna.net ռադիոկայանով եւ իպրեսենի YouTube-յան ալիքով։ Սկսենք Ամերիկայից։ Սկսենք Ամերիկայից։ Լուսավոր իրադարձություն է։ Մարտիկ Սիեթլում, Սիեթլին չէ հայտնի։ Amazon-ի գրասենյակը գլխամասային գտնվում է Սիեթլում, ամենամեծ on-line գնումների հարթակն Amazon-ը, ինչպես գիտենք։ Սիեթլում ուրեմն ցուցարարները մարտիկ կարողացել են հետ մղել ոստիկանական ուժերը, հասկացան, որ երևի հնարավոր չէ մարդկանց դեմ այդքան պայքարել, բռնել եւ կալանավորել, ու ազատագրել են կենտրոնը, մի թաղամաս, եւ սկսել են առանց ոստիկանության ինքնակազմակերպել ուղակի, օրերով էլ բաշխված է, մի օր ասենք երեխաներին է տրամադրվում, կամ վճար սնունդ են կազմակերպել, ավական անդամները, քաղաքային իշխանությունը, այսինքն մեջները կան մարդիկ, ովքեր որ աջակցում են, մարդկանց օգնում են, հրշեջները եկան եւ թույլատրեցին սանիտարական հիգիենայի պահպանման շոր օբյեկտներ դնել, զուգարաններ եւ այլն։ Մոտ ու ստացվում է կարևոր իրավիճակը, երբ որ հիմա մարդիկ փորձում են այդ ռասիզմի դեմ պայքարը, համակարգային պետական ռասիզմի դեմ պայքարը, այս անգամ, որը պարբերաբար ինչ որ զանգվածային անհնազանդության է բերում, մարդկանց բողոքի, ջղայնության, այս անգամ փորձում են կոչանալ չնահանջել եւ ինչ որ ձեռքբերումները հաստատել եւ արդեն վերածել կյանքի, կյանքի անբաժանելի մասը, որպեսզի դառնա եւ ուղղակի զգացվի այդ ամեն ինչը քաղաքային միջավայրում իրականանան։ Amazon-ը, որը հիշեցի, նաև պահանջներ են ներկայացրել, մտել են քաղաքային իշխանությանը, մտել են չեմ սխալվում ավականում անդամի օգնությամբ նաև, և պահանջներից մեկը հենց մտել են Amazon-ի տարած։ Amazon-ը չէ, մտել են թաղապետարան, քաղաքապետարան։ Հա, և պահանջներից մեկը եղել է նաև, որպեսի Amazon-ին ինչպես պետք է հարկել, եւ այդ հարկերը ուղղել նաեւ բնակչության բարելավման կյանքի։ Հա, նաեւ դրանից առաջ պահանջ կար, որ ոստիկանության վրա ծախսվող գումարները վերանայեն, իջեցնեն եւ ուղեն այդ սեվական թաղամասերին, որպեսի շփվեն իրավիճակը։ Ինչ հետաքրի, որտեվ հիմա ամերիկան մտնում է քաղաքական պայքարի նախագահական, չէ՞, նախընտրական պայքարի մեջ, եւ Տրամփը շեշտակիորեն կողմաբոշ թե նվազեցման ոստիկանական բան ծախսերի, այլ ավելացման, նա քանակի ավելացում եւ այլն, այսինքն շատ ինքը տենց պահպանողական, ինչպես միշտ եղել է, պահպանողական շարունակում է իր համառորեն պահպանողական դիրքերը պաշտպանել, եւ երևի վստահա, որ այդ սպիտակ կամ ոնց են ասում redneck, հա, կարմիր վիզ սպիտակների բանը ամերիկան ավելի շատ է, եւ դա իրեն կպարգևի հաղթանակ։ Հա, ինքը արտահայտվեց Սիեթլի հետ կապված, ասաց, որ պետքա ոստիկանությունը հետ գրավի Սիեթլը, եւ եթե չկարողանա, ես ինքս դա կանեմ։ Ինչպես մի քանի օր առաջ էր ես այդպես, եւ ի պատասխան իրան ուղղակի ուզում եմ հենց այդ պաշտոնյան, ով պատասխանել է, նահանգապետ, եթե չեմ սխալվում, պատասխան Twitter-ում, քաղաքապետ ներողություն, պատասխանել է, որ ապահովիր մեր անվտանգությունը, վերադարձի բունկեր, քո բունկերը վերադարձի։ Այդ ինչ արի շատ բան է, ծաղրանկարներ են, ինչ որ ամերիկյան մամուլում պտտվում, հենց կապված այդ Տրամփի բունկերում հայտնվելու կամ լինելու այդ բանը, նկարագրող։ Այդ հիմա չգիտեմ ինչքանով կարելի է այդ
տեղից անցնել մի քիչ հայաստանյան Ես իրավիճակին։ մի քիչ կուզենայի փորձել մի քիչ էլ Ամերիկայից Հա, խոսամ։ դե էլի հետ վերադառնալ, ուղղակի այսօր, երբ որ երկարաձգվեց արտակարգությունը մեկ ամսով, էլի վարչապետ Նիկոլ Փաշինյանի ելույթում կապված իրավիճակի հետ, կար այդ հանրային տարածքների հետ կապված ուրեմն նշան նկատ առում, որ ասում են մեր գլուխներում է խնդիրը լուծելու մեխանիզմ, այսինքն այդ ապրելակերպի հետ կապված խնդրականացնելու, փոխելու ինչ-որ մի բան, և ասած այդ մեր թաղերում, հայատներում, այդ բեսատկաներում ա խնդիրը, այսինքն եթե էլի հասկանանք ինչպես է կազմակերպվում հանրային կյանքը, ինչպես են մարդիկ բոլորը մասնակից են, թե մասնակից չեն, հանրային շահը ինչպես է գնահատվում, թե ոչ, այսինքն ինձ թվաց ըտեղել կարելի է ինչ-որ զուգահեռներ անել, ու մենք ունիկալ իրավիճակում ենք հիմա գտնվում, երբ որ ինքնակազմակերպումը և ադմինիստրացիան, ասենք չինովնիկությունը, այդ իմաստով նոր ադմինիստրացիայի մասին խոսքը, նույն շահեր ունենք, այսինքն գուցե հիմա էլ ժամանակն է այդ մեխանիզմները փորձել ինչ-որ մի ձև, ասենք այդ տարածքները ստեղծել, տարածքներ ունենալ և մնացածը, և դրա դեմ ովքեր են, ասենք, չգիտեմ, ովքեր են մեր Տրամպները, ովքեր են մեր մեծահարուստները, ովքեր որ նաև հավակնում են կառավարել մեր կյանքը, իշխել մեր, ասենք, առօրյան էլ։ Իրականում Տրամպին, երբ որ նույնիսկ քննադատում ենք մենք այստեղից, ինձ թվում է Տրամպը շատ ավելի պարզ և ավելի քաղաքական դիրքորոշում ունի, քան ասենք տեղական, այսպես ասած հիմա այդպես իրենց ընդդիմություն կոչող բաները, հա, միավորները։ Այսօր, երբ որ մենք այդ Ֆիրդուսի փողոցում ենք, և այդտեղ նյութը չգիտեմ հետո ինչպես կստացվի ներկայացնելուց, բայց ամենակարևոր բանը այն էր, երբ որ այն տարես կնոջը մենք հարցրեցինք, ուզեցինք ինտերվյու վերցնենք, և նա միայն մի բան էր ուզում ճշտել. Արդյոք մենք հակափաշինյանական լրատվամիջոց ենք, թե ոչ, այսինքն իրականում մարդիկ, նույնիսկ այդ ծանր, այդ փլատակներում ապրող մարդիկ, ծանր պայմաններում, նրանք ոչ մի իլյուզիա չունեն նախկին և այդ նախկին պաշտպանող այդ վարսկանների հետ ոչ մի խնդիր նրանք նույնիսկ պատկերացում չունեն, և այս ամենը ցույց է տալիս, որ ինչպես երբ տարի առաջ որքան ոչ ադեկվատ էին հին իշխանությունները, նույն կերպ ոչ ադեկվատությամբ, նույն զորբայությամբ նրանց մտներում պտտվում է ինչ-որ ռևանշիստական ծրագրեր։ Ես այսօր Ամերիկայի պահով ու նույնպես կփորձեմ անցում կատարեմ Հայաստան, որտեղ շատ փող կապակցված է հիմա ամեն ինչ։ Ես եմ հատ կվերադառնամ Ամերիկա, հանդարտ կգնանք գանք։ Ամենակարևորը հիմա այս շարժման հետ մեկտեղ Ամերիկայում և Եվրոպայում մեզ թափ է ստացել, ասենք, մշակութային, ընդհանրապես մշակույթի վերանայումը, արժևորումը, թե նախկինում ինչպես է եղել, մենք այն օրը խոսում ենք արցանների մասին, ինչպես Եվրոպայում ոնց այն ապամոնտաժում և այլն և այլն։ Մի լուսանկար աչքովս ընկավ, ուրեմն ուրեր առաջ մենք ասեցինք Լեոպոլդ Բելգիայի թագավոր Լեոպոլդ II-ի արցաններին դեմոնտաժեր, և այդ լուսանկարում պատկերված էր ուրեմն Կոնգոյի բնակիչ Սևամորդ, որը 1900-ական թվականների լուսանկար էր, որը նայում էր իր կտրված աղջնակի 4-5 տարեկան երևի ձեռքերին, և ինչ պատմություն է դա, նա աշխատել է, Սևամորդները աշխատում էին կաուչիկի պլանտացիաներում, և եթե նրանք վատ էին աշխատում, ապա սպանում կամ այզևի անդամահատում կամ պատժում էին ընտանիքի անդամներին, և այդ բոլոր պլանտացիաները, տարածքները պատկանում են ոչ թե պետությանը, ասենք բելգիական թագավորությանը, այլ անչափես Լեոպոլդ II-ին են պատկանել։ Ուզում ասեմ, այդ փոքրիկ մի պատմական լուսանկարը այդ կարգի ցույց է տալու, թե ինչ հրեշավոր վիճակում են մարդիկ ապրել, սևերը, և երբ որ շատ անգամ մենք տեսնում ենք այդ զայրույթը, որ մարդկանց մոտ կա այսօր, այսինքն դա անհամատելի է, թե ինչպիսի զրկանքների և տանջանքների միջոցով են անցել այդ մարդիկ,
Եվ իհարկե հիմա ամբողջովին վերանայվում է ողջ մշակութային արժեքները եւ հաստատ լսած կնես բանը քամուց քշված ֆիլմերի վերաբերյալ դա քաղաք ամերիկայի քաղաքացիական պատերազմի մասին շուտ ոչ թե մասը մելոդրամա է որ տեղի ունենում պատերազմի ֆոնին այո ֆոնին եւ այնտեղ իհարկե սևերը շատ լավ են սևերը ներկայացված են սպիտակների հայացքով բավականին, ասենք, դրական կողմով, այսինքն նրանք շատ նվիրված են իրենց տերերին, շատ ազնիվ են, նույնիսկ խարիզմատիկ եւ այսպես ասած բավականին հեղինակություն ունեն, բայց ողջ իրենց կյանքը ձևավորված է սպիտակների շուրջ։ Այսինքն նրանք չունեն սուբյեկտիվ կյանք, նրանց կյանքը բավական օբյեկտիվ է եւ նվիրված է ծառայելու սպիտակների մեջ։ Եվ այդ ֆիլմը HBO հեռուստաընկերությունը արգելափակել է։ Այսինքն նրանք հիմա խնդիր գնում են նրան ոչ թե ֆիլմը բանանելու, դադարեցնելու, ընդհանրապես չցուցադրելու, այլ ասում են ճիշտ որոշում է, որտեվ այս պահին, երբ որ հասարակությունը բավականին գրգռված է, այն արգելափակել են մինչև երևի նոր մեկնաբանություններ, որ ձևավորվեն, ասենք, այդ ֆիլմի եւ ընդհանրապես այդ մշակութային այդ ձևի արժեքների գործերի շուրջ, որովհետեւ մարդիկ ավելի լավ հասկանան, այլ ոչ թե ուղղակիորեն, այլ այդ ամենը հասկանան մեկնաբանությունների միջոցով։ Եվ մշակութային արժեքների պահով խոսելով, հիմա ուզում գամ Հայաստան, այսօր նորությունների մեջ կարծեցի, որ Սերժ Սարգսյանը եւ Տարոն Մարգարյանը գնացել են, այցելել են Անդրանիկ Մարգարյանի գերեզմանոց, որը գտնվում է Պանթեոնում, եւ դա ինձ հիշեցրեց այն, եւ վերջերս ես գնացել եմ Պանթեոն։ Եվ այդ Պանթեոնում ուղղակի շատ զարմանալի է, ասենք, դա, ասենք, բավականին համեստ հուշարձաններ են դրված Իսակյանի արծա գերեզմանին, Պարուս Սևակ, Համբարձումյան, բավականին, եւ այդ ամենի մեջ տեղում Անդրանիկ Մարգարյանի, որ ասենք, ես հիմա չեմ ուզում խորանամ, ով ինչ արե, ինչ չի արե, հա, միանշանակ այն տարբերվում է իր ճողությամբ եւ ծավալով եւ գրաված դիրքով եւ այդ ոսկեզօր, չգիտեմ, դե գրանիտային ամբողջովին, ասենք, ցույց է տալիս, եթե միայն այդ Պանթեոնում գտնվես, դու արդեն պատկերացում կազմես այդ ժամանակ Հայաստանի Հանրապետություն տիրող բարքերի եւ ասենք արժեքների շուրջ։ Եթե չեմ սխալվում, մինչև հիմա ամեն առավոտ թարմ ծաղիկ են բերում, հավանաբար այդ հանձնարարված տեղի մակրությամբ զբաղվող մարդկանց երևի, ու չգիտեմ լրացուցիչ ֆինանսավորման բանն թե ինչ, բայց զուտ այդ սիմվոլները, այսինքն այդ մարդիկ, ով որ իրականացրել է կամ չեմ իմ տարոնը եղել է քաղաքապետ այդ ժամանակ, թե ինչ որ ինչ ա եղել, այսինքն իրանց մտքով էլ չի անցնում, որ դա որքան վատ է, լկտիություն է, այո, որքան լկտիություն է, ասենք այդ մի անգամ է, ուզում ասեմ, այնտեղ այդ նույն Տարոն Մարգարյան ժամանակ են, չէ՞, սկսվել այդ պաստառները, հայ մեծեր, հա, ասենք, չի գիտեմ, ես չեմ խոսում Անդրանիկ Մարգարյանը այդ մեծերի մեջ չէ կան, թեկուս, ասենք, նույն այդ հայ մեծեր շարված բաների մեջ, հա, ասենք, թե ու ենթադրենք, հլ կողքի դնենք, թե դա այդ գովազդը, եսի ինչ գումարներ է ծախսում, ինչի համար, ասենք, եթե մեծը դա ինչի պետք է պաստառով Երևան, դա իրականում հայ մեծը դա ինչ-որ արժեք պետք է լինի, որ ասենք թե մեր հետ է ոչ թե գովազդվում, այսինքն քարոշության մեկ մասնիկ այն չպետք է լինի, ինքնին պետք է արժեք լինի։ Այդ ամենը թողած, ուղղակի այդ տարածքում, երբ որ դու տեսնում ես այդ ոչ համամասնությունը, այս ուղղակի աչքի, կարծես այդ մնացած մարդկանց գերեզմանները ֆոն հանդիսանան Անդրանիկ Մարգարյանի գերեզմանի համար։ Ճիշտ ասած, ես պես որ մտածում եմ, ինքը քանի որ մեր աշկի առաջ հա իրակ այդ պատմությունը կերտվում, արձանները կերտվում, ես չգիտեմ, այդ պաստառները մնացած ոնց անմահանում են այդ հերոսները, մեծերը, կարծում եմ դա ծուր կարելի է թույլ է տալի առհասարակ արձանների եւ այդ բոլոր հիշողությունների, որը մնում են անցյալից եւ գալիս են այդտեղ, մի քիչ այնտեղ ավելի պարզ տեսնել դրանց հիմքում ինչն է,
ասենք այս ինչ քաղաքը անվանվել է, այս ինչ մարդու անունով, փողոցը, արձանը եւ մնացածը, այդ ամեն ինչը այդ օրվա վարչակարգի ինչ որ մի հատ ռեժիմի արտացոլումն է ու հնարավոր չի, այսինքն ու ոչ մի պատրանք չկա, որ անցյալում եղել է ինչ որ մի ժամանակ, երբ որ այդ ամեն ինչ ավելի արդար էր, եւ ինչ որ մի ժամանակահատված վերցնենք, որտեղ մեծերը իսկապես, չգիտեմ, մեծ էին կամ չգիտեմ փոքր չէին, միջին էին, ոչմ խեցգետնի վաճառքի բան փոքր չէ, ինչպես է մեծ մտածում, ով է մտածում, ով է դա ստեղծում, եւ մի հատ փոքր պատմություն պատմում, երկու տարի առաջ գնացել ենք հեղափոխության ծամջես, հետո երկար ժամանակ չի եղել Սարյանի տուն թանգարան, դեռ նույն էքսպոզիցիան էր, այսինքն նայեցինք, բավականություն ստացանք, ամեն ինչ օքեյ, հա, վերջում ուղակի դուրս գալուց այնտեղ դրված էր այդ տետր, որտեղ մարդիկ կամ մատյան, որտեղ իրենց կարծիքներն են թողնում, եւ այնտեղ բացված վերջին, ես ուզեցի, հետաքրքիր էր կարդան վերջին արձագանքը, եւ դա ինչ-որ դպրոցական երեխաների դասարանի 6-րդ, 7-րդ Երևանի դպրոցներից մեկի, նույնիսկ լուսանկարելը այդ բանը, տեքստը, կարծիքներ, եւ այնտեղ ասենց, գիտես ոնց էր, ասենք մենք եւս շատ լավ տպավ, մենք եւս մեկ անգամ իմացանք, թե որքան հայտնի է հզորեն հայ մեծերը աշխարում, ասենք որտեղից էր այդ ենթադրությունը, ինչպես էր, ինչու հենց աշխարում կամ խնդիր ինչ, ընդհանրապես ասենք, ու այդ կրթական համակարգը, որը իհարկե մենք ունենք այսօր, որը մենք ժառանգել ենք այդ խորթային միությունից, այս անցած տարիների անկախությունից հետո, դա ընդհանրը քարոշչություն է, այն ոչ գիտելիքը միշտ մատուցվել է հայրենասիրության ձևով, գիտելիք չունես, շատ հեշտ ձևով կարելի է սենց դնել, ասենք քարոզել մասիսը սիրունա, ժամը շարունակ, տարինը շարունակ, եւ երեխան, ասենք թե մեծանում, երեխաները մեծանում են ոչ թե գիտելիքով, այլ ընդհանրապես մի հատ, ասենք, քարոշչությամբ, որ ասենք իրականում ոչ մի հիմք չկա, որ ասենք դուրս, երբ որ օտար մարդու հետ շփվում ես, դա իրականում այդ քո իմացած գիտելիքները առոչինչ են։ Ինչպես մեզ մի անգամ բացատրեց Ստավրոպոլի հայկական համայնքի մի աշխատող, որ պետք է երեխաները իրենց պատմությունը հայերը իմանան, որ իրենց վատ չզգան, որովհետև կարող է իրավիճակ լինի, երբ որ ռուսը կամ չգիտեմ ինչ որ այլ օտարազգի մեկը սկսի պարծենալ իր պատմությունով, դու էլ ասելու բան ունենաս, մրցույթ ընկնես, չէ՞, ասենք, ոնց է, դա գալիս է, գիտես ոնց, ոնց էր գալիս է բանից, այդ պատմությունից, նույն ռուսական մեխանիզմը, փոքրիկ այդ կրթական, չգիտեմ, մրցակցային բանը տեղափոխվել է նաև իր ենթակայության տակ գտնվող հանրապետությունների վրա, ասենքն օրինակ կա նյութի պահպանման օրենքը, որը ողջ աշխարհը ընդունում է, որ Լավազիեն է ստեղծել, բայց կա խորհրդային միություն կամ ռուսական դպրոց, որը միշտ որոշ ձևակերպումների փոփոխությամբ համարում է, որ դա Լոմոնոսովն է գրել, այսինքն մենք ունենք մերը, եթե գրականությունը, գրականության մեջ նույնպես, մենք ոչ թե վերցրել ենք սրանցից, այլ մենք ունենք մերը, բայց իրականում գրականությունը շատ փոքր կապակցված է, եւ իհարկե ռուսական գրականության մեջ հսկայական ազդեցություն ունի ֆրանսիական գրականությունը, եւ այդպես շարունակ, մենք անցած վերադառնում ենք ռուսականին, չգիտեմ, դեդակի Կոնգոյում էլի, որ պատմությունն են անցնում, ինչ ձև են անցնում պատմություն, ինչով պետք է Կոնգոյում պարծենան, այսինքն սես ամեն ինչը թույլ չի տալ նաև հասկանալ ուղղակի ինչ է կատարվում աշխարհում, էլի իմիջալուց նույն այդ Լեոպոլդը, ում հիշատակել ենք, որ նա ինչի են իր արձանները դրվել, բացի նրանից, որ ուղղակի ասենք կարացել դրել են, թագավոր ա եղել, եւ այն իր հետ է կապված նաեւ տնտեսական բարգավաճումը Բելգիայի, աճը տնտեսական, այդ իմաստով այդ հայլային պատկերը, այսինքն ինքը
նույն ձև Հայաստանում, չգիտեմ, ուսում էին, ու կարող է համատությունը հենց, չգիտեմ, իրենց հերոս լինելը Լեոպոլդ II-ի եւ ասենք Անաստաս Միկոյանի նույնը, չի, բայց էլի Անաստաս Միկոյանի արձանը ինչ էին ուզում դնել ստեղ, ով էր հետաքրքրվում Անաստաս Միկոյանի քաջագործություններով սովետական տարիներին, որ այդ գիշատիչ համակարգում ինքը կարացել էր իր դիրքերը պահել եւ ասենք շարունակաբար մնալ սովետական միության ասենք ղեկավար կազմում, դա ինչ այդ մարդու մասին ասում էլի, ես այդ ինստուտուց ինչ որ ձեռք կապված է Վարդան Ջալոյանը, հիշում եմ մի անգամ ասում էր, որ չգիտեմ Անաստաս Միկոյանի ամենա գուցե հաջող բաներից, ասենք գործունեությունից Հայաստանում այն եղը, որ առաջ նախկինում Արարատյան դաշտավարը մեծ մասամբ զբաղվել է բամբակի գործունեությամբ, այսինքն չգիտեմ բամբակ են մշակել եւ բրինձ, եւ երկուսն էլ առողջությանը, մեկը առողջությանը շատ վնասակար, մյուսնը կրթությանը, որտեղ բամբակը պահանջում է հսկայական քանակով աշխատաուժ, եւ դպրոց հաճախող երեխաները ուղղակի խորհրդային միության տենց տոտալիտար երկրում երեխաներին չեն թողել, որպեսզի նրանք նորմալ սովորեն, եւ հենց բերքահավաքի ժամանակ բոլորին քշել են դաշտերը հավաքելու համար, իսկ արդեն բրինձն է դա մալարիա եւ տարբեր տեսակի հիվանդություններով։ Գուցե այդ կտրվածքով Միկոյանը մեր համար ինչ որ լավ բան է արել, չգիտեմ, մնացած դեպքերում արդեն հենց ինքը իր ձեռով անում, չէ՞, կամ չգիտեմ խոսացել է, կամ վիզա դրել է։ Լավ, համաճարակը չեն կարող անտեսել, մի հատ այսպեսի լուր եկավ, այսօր բացի Փաշինյանից և Առողջապահության նախարարի Տիգրան Թորոսյանից մեծ ճապազրույց է տվել, դրանք անդրադառնանք, էլ հետաքրքիր ստատիստիկ և ընդհանրապես այդ իրավիճակային նկարագրություններ կան, բայց բացի դրանից տեղ-տեղ մի քանի երկրում ոնց որ նոր թափ հավաքում համավարակը և վերադառնում է, այդ թուլացումները պետք է ոնց որ էլի որոշում ենք այսպես վերացնել, այսպես այդ երկրներից մեկը մեր էլի դաշնակից երևի Ղազախստանն է, եւ տարնակ դաշնակիցներ ունենք, ու ստիպած է Ղազախստանը վերադառնալ սահմանափակումներին, Վաղվանից օրինակ Կարագանդայի մարզում վերականգնվում են կարանտինի խիստ միջոցները, որովհետև կտրուկ աճը գրանցվել, այսինքն հենց որ մի քիչ երևի մեր մոտ էլ այդ բանը կար, մի քիչ ասացին, որ անկումը արդեն կարելի է լավատեսությամբ մի քիչ վարակվել, բայց լավատեսությունը փոխարինվեց այդ կտրուկ աճով։ Բացի ուրեմն Ղազախստանից, Ալբանիայում է էլի կտրուկ աճ գրանցվում, Բոսնիա-Հերցեգովինայում, Սերբիայում, միջոց մի քիչ առաջ կարդացի, որ Սերբիան 1 միլիոն դոլար օժանդակություն ավարտելու Հայաստանին, դա իր այդքան հարուստ երկիր չի, բայց եւ Հյուսիսային Մակեդոնիայում, այսինքն այդ Բալկաններում, դե ու Ղազախստանում։ Այսօր Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը նաեւ ասաց, որ աշնանը առհասարակ որ աճա լինելու եւ դրան են պատրաստվում, եւ այսօր ավելի շատ միտված է ուժերը միտված են նրան, որպեսզի ուղղակի այդ տարածումը պետք է կտրել, այսինքն նույնիսկ որ կան մահճակալային տեղեր եւ մահացության այդ ոնց որ տոկոսը պետք է կտրուկի չասնել, ինքը ասաց, որ ծանր վիճակում հայտնված մարդկանց գրեթե 70% մահացություն է գրանցվում։ Խոսած նաև նրա մասին, որ որոշ հիվանդանոցներ, օրինակ Նայիրի բժշկական կենտրոնը չի ոնց որ ծառայեցվում կորոնավիրուսի զային դեպքերին, նո բացատրեց նրանով, որ այդ որոշումը հենց վաղուց է եղել եւ դա ճիշտ որոշում էր, ընդհանրապես որոշ հիվանդանոցներին իրենք այդ որոշումով են զերծ պահել դրանից, որովհետեւ առողջապահությունը չի սահմանափակվում մենակ կորոնավիրուսով։ Այդ իմաստով դե Փաշինյանն էլի ասեց, որ նույնիսկ եթե հիմա գտնենք դեղը, դրա պատվաստանյութը, միևնույն է, մենք մի քանի տարի առնվազն պետք է համակերպենք նրա հետ, որ սա նոր
կյանքի ձևը։ Համատեց նրա հետ, որ առաջ չկային մեքենաներ, հետո հայտնվեցին մեքենաներ եւ ստիպված մարդիկ մայթեր սկսեցին սարքել եւ այլն եւ այլն։ Այսօր ինչ որ մի նոր գուցե արդեն մենք հիշելու ենք, կյանքը բաժանվել են, հիշում ենք մի ժամանակ, մինչև դիմակները, թե դիմակներից հետո։ Եվ ինչ որ երեխաներ կծում են, իրենց կպատմենք, որ գիտեք ժամանակ է եղել, որ մենք առանց դիմակներ։ Մի ժամանակ արդեն սկաֆանդրներով քայլենք եւ ռետրո դիմակներ։ Այո, պատրաստվեք։ Իսկ աշնան է սրա նոր ալիքը պայմանավորված է ցրտերով, որտեղ Աֆրիկայում շնչառական թափ է հավաքում, այսինքն ավանդապես, ասենք, տաք երկրներ են Աֆրիկայում, բայց այնտեղ նույնպես մեծ թափ է հավաքում կորոնավիրուսը։ Գրիպները, մրսածությունները, որ եղանակը փոխվում է, դրանում դա նոյեմբեր ամիսն է, մենք որ կտրուկ ցրտում է, ու լճի օրգանիզմը դերևս սովոր չի սկսում ես անցնել այդ ձմեռային ռեժիմի, դրա հետ կապված տարբեր տեղերում տարբեր պատճառներ կարող լինեն։ Այն որ երկարաձգվել արտակարգ դրությունը, մենք արդեն ասացինք։ Իսկ բանը, ես կարծում եմ, որ բավականին տենց այսօր աչքովս ընկավ Մարուկյանը տենց հարցում էր արել իր էջում, թե մարդիկ համարում են արդյոք ճիշտ արտակարգ իր արտակարգ դրության երկարաձգումը թե ոչ, իր էջից մեծ մասը ես մի պահ նայեցի, այնտեղ 500 քանի հոգի կողմ են եւ 1000 քանի հոգի դեմ են, դա այստեղ իհարկե այնպես օբյեկտիվ չի կարելի դա համարել, որովհետեւ ինքը ընդդիմադիր գործիչ է եւ հետեւաբար իր հետեւորդները մեծ մասամբ նաեւ ոնց որ իր համակիրներն են, հա, բայց այնուամենայնիվ այդ հարցը կա, թե արդյոք որքան է ընդհանրապես անհրաժեշտ բանը արտակարգ իրավիճակը շարունակել թե ոչ, եւ ես այդ նույն հարցը ինքսին տվեցի, եւ մյուս կողմից մտածում եմ, որ իրականում ճիշտ է, հա, որտեվ իրոք արտակարգ իրավիճակ է, այսինքն Հայաստանի սահմանների մեծ մասը փակ են, այնտեղս գոնե քաղաքացիների համար, չէ՞, տնտեսությունը բավականին լարված վիճակում է աշխատում, հիվանդությունը եւ այլն, իշխանը ընդդիմադիրները, որոնք ամեն ձևով օգտվում են այս ֆորս մաժորային իրավիճակից, հա, որ ոչնչով արդարացված չէ, եւ այս ամենը իհարկե իշխանություններին ինձ թվում է լիարժեք իրավունք է տալիս, որպեսզի նրանք երկարաձգեն արտակարգ իրավիճակը։ Եվ առանց արտակարգ իրավիճակի էլ, ես նկատում եմ, նույնիսկ արտակարգ իրավիճակ մտցնելուց հետո խստացումները չէին աշխատում, որտեղ մարդիկ ուղղակի, որտեղ դա հնարավոր չի, մարդիկ պետք է դա անեին, ոստիկանությունը իր պարտականությունները չկատարեց, ասենք վերաբերմունքը տեսանք ինչպեսին է, արգելվում են հանրային միջոցառումները եւ մնացածը, հա, դե դա այն է, ինչ որ պետք է իրենք անեն, ասենք իրենք իրանց փայը անում են, մնացած արդեն ու կան, ես այդ զառանցանքները բարբերաբար տեսնում եմ, այդ ապուշությունները, դիկտատուրա, ես չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, ու շատ հետաքրքիր է, որ կամ նույնիսկ մարդկա խոսքի ազատության սահմանափակումների մասին ախոսում, ու ինքս չգիտեմ ինչ, որ ինարցայով, բայց էլի շատ լեփիրշ, ասենք, ուշադրությանը ոչ արժանի բաներ են, որ խորն ես մտածում, ասենք, նույնիսկ կորոնավիրուսը, որ կողքի դնենք, ասենք, մենք ապրում ենք մի երկրում, կամ նույնիսկ եթե ուզենք ասեք մի աշխարհում, որտեղ հարստության, հա, մեծ մասը կուտակված է հասարակության շատ չնչին տոկոսի մոտ, այսինքն այդ ամբողջ թալանվածը, հանքա այդ բանը, հանքանյութերը, կապիտալը շատ կենտրոնացված է, եւ միթե դա առի չէ ընդհանրապես, հա, տարածքները, հողակտորները, հարստահարված հասարակությունը կոնկրետ Հայաստանում, ասենք որ տարիներ շարունակ թալանել են, շահագործել են, երբ պետք է եղել դեմ են տվել պատերազմի բերան, երբ պետք չի եղել, ասենք, չգիտեմ, բերել են այստեղ գործազրկությունը, հուսալքությունը, եւ միթե դա առի չէ իրականում արտակարգ վիճակը պահպանելու։ Շուտանից դրա մեջ են։ Այո։
Այսօր ազգային անվտանգության ծառայությունը հաստատեց լուրը, որ արդեն Երևանից պատտվում էր, եթե չեմ սխալվում, թե Երևանից, թե Սովանից։ Ուրեմն Ադրբեջանի քաղաքացի է հատել սահմանը եւ հիմա գտնվում է Հայաստանում։ Նա հովիվ է եղել եւ միտումնավոր է ըստ այդ մամուլի տեղեկությունների եւ ստացի է հաստատվում է որ նա միտումնավոր է դուրս եկել ինչ որ նույնիսկ անձնական իրերը իր հետ բանել վեճ ունեցել գրած էր էլի Չոբանի հետ է վեճ ունեցել այսինքն երևի ինչ որ գործատուի հավանաբար եւ ուղղակի այդ հուսալությունից ու անճարությունից ուղղակի մտածել է որ անցնի սահմանը դեռ այսինքն դա պաշտոնականի մասն է խոսքը Համանաբար պետք է այնտեղ ինքը որ անցել է սահմանը ցամնամերձ գյուղում ինչ որ շփվել է բնակիչների հետ, մինչև հետո եկել է, ասենք, անվտանգության աշխատակիցները, ինչ որ բաներ համանաբար պատմած կլինի։ Գիտենք նմանատիպ դեպքեր, ես նույնիսկ մեր պրակտիկայում լինում է, որ մարդիկ, այս արդյունքը չլինում, բայց առաջ շատ է լինում, ովքեր որ տարիներ շարունակ բողոքում են անելանելի վիճակում են հայտնվել, ասենք ինչ որ մի վեճ ա եղել դատական, ասենք չգիտեմ, ունե զրկվել են, հետո դատական բոլոր ատյաները անցել են, ոչինչ, նո հուսալքված, ցարեր աղքատություն, գործազրկություն, այդ մնացածը, ասենք շատ վիրավորված, ուզեցել են ինչ որ մի ձև լքեն Հայաստանը։ Դե գիտեք, ամարտիկ ասում են, ինձ ասեք, չգիտեմ, ես չեմ ուզում Հայաստանի քաղաքացի լինել։ Շատ են այդ մարդիկ, ու զարմանալի չի։ Եվ որպես, քանի որ նաև Հայաստանը սանդղակներում ու արդեն դժվարացել է մանանտես միգրանտների հետ կապված, ճգնաժամի հետ կապված, դժվարացել է գնալ եւ ինչ որ կարգավիճակ քաղաքական ապաստան ստանալ, ինչ որ ապաստան ստանալ դրսում, եվրոպական երկրներում կամ չգիտեմ ԱՄՆ-ում, Ռուսաստանն էլ ոչ բոլորն են, ոնց որ եւ էլի, նո, այդքան էլ հաջող երկիր չի երևի։ Ու այդ երրորդ երկիր երկրում հայտնվելու որպես տարբերակ, իրենք ուղիղ տեքստով այդ մարդիկ մտածում էին անցնենք հանձնվենք Ադրբեջան, դա նաև որպես քաղաքականացնել ոնց որ իրավիճակը, դա միակ ոնց որ ձևն է, հույսն է, հետո բնականաբար մեզ Ադրբեջանում չեն պահի, հասկանալով որ Ադրբեջանում կօգտագործեն մաքսիմալ ռոպագանդայի համար այդ արարքը, բայց իրենք հետո կհայտնվեն ինչ-որ մի ուրիշ ավելի լավ երկրում, այսինքն այստեղ նպատակը Հայաստանում հայտնվելը չի։ Ինչքան էլ հետո մարդիկ հարցազրույցներում նման դեպքեր կան, որ ասում են, ինչ լավ է Հայաստանում, ինչ լավ է, ինչ լավ է։ Դա արդեն քարոշություն է։ Հա, կամ նմանատիպ տարբերություն չկա։ Ես ասում եմ, հայաստանցիներ գիտեմ, որ ուզում են, ասենք ասում են, որ ուզում են անցնել Ադրբեջան կամ ինչ-որ միջազգային այլ կազմակերպության միջոցով իհարկե երրորդ երկիր տեղափոխվելն է հիմնական նպատակը, բայց նաև պետք է ասել այդ հուսալքությանը կարևոր բա, որտեղ ամեն դեպքում իրենք հատում են զինված եւ զինված ռազմականացված մարտական դիրքերի մոտով, հա, գուցե այդ հովիվը եղել եւ նա կածանները ինչ որ իմացել է, բայց ամեն դեպքում հավանականություն կա, որ իրեն տեսնեն ու եւ հերվից խփեն, նույն կրակ գնդակարը, նույն կամ Ադրբեջան, սկզբից նա պետք է հատի ադրբեջանական սահմանագիծը, հետո հայկական եւ հավանականություն բավականին մեծ է։ Եվ այդ ամենը, եթե մարդ որոշում է, արդեն իր հուսալքության աշյանը ցույց տալիս։ Դա հուսնամ մեր մոտ կապում չեմ փորձի այդ մարդուն օգտագործել, հա, ինչ որ ռոպագանդայի համար եւ իրենով ցույց տալ, թե նայեք ինչքան հավացել Հայաստանի վիճակը, որ Ադրբեջանից գալիս են այստեղ։ Սա պատմություն չի Հայաստանի մասին, էլ ինչպես նաեւ երբ որ Հայաստանից են լքում, սա պատմություն է Ադրբեջանի իրավիճակի մասին, որտեղ ծանր է իրավիճակը իրականում եւ սահմանամերձ գյուղերում եւ առհասարակ, այսինքն մեզ համար շատ հասկանալի իրավիճակը, երբ որ մի խումբ մարդիկ, մի խումբ կլաններ ուղղակի գրպանել են ողջ ընդերքը, ողջ հարստությունը, առանձին գյուղերում էլ մարդիկ, ասենք գյուղապետերը, տեղական իշխանությունը, տեղական իշխանիկները եւ հարուստները ուղղակի անսահմանափակ իշխանություն ունեն եւ վերաբերվում են բնակչությանը որպես ուղղակի սեփականություն, ահա որ պատմություններ են, ասենք, պատմում ու ուղղակի հնարավոր չի, այսինքն իսկականից շատ վատ իրավիճակ է։ Ու կուզեմ հիմա նաեւ դրան զուգահեռ հասկանանք, որ
ընդդիմության մասին ադրբեջանական, որը որ չգիտեմ հուսալուկությունս է թե չէ, իմ կարծիքով պետք է ընդդիմությունը հենց այդ սոցիալական, այդ հումանիտար խնդիրների վրա շեշտը դնի, չնայած ահագին մեծ աշխատանք է տարվում, որպեսզի այդ ընդդիմության կողմից, ոչ լոյալ լրագրողների կողմից, քաղաքացիական կողմից, որպեսզի Ալիևների հարստությունը իրանք ցույց տան, ուղղակի ոչ միշտ այդ, երբ ցույց է տալ այդ հարստությունը, ոչ միշտ նեգատիվ արձագանք ստացվում, որ մեր մոտ էլ, այսինքն մարդիկ գուցե դա ընկալում են շատ հաճախ, որպես նո մարդու մոտ ստացվել է, ոնց որ Սերժեն Քոչարյանենք ինչ են քարոզում տարիներ շարունակ, իմ տեղը ով ուզում է լինի, այդպես կանի, դա նորմալ է, չէ, մարդը ինչ արել է, որ իր ընտանիքն է, չէ, հարստացրել է, ուրիշն արել է, ես կանեմ, բայց ինձ մտահոգում է ոչ թե այդ մոտեցումը ընդդիմության մեջ, այլ հիմա, որ սկսել են քննադատել Ալիևին, իշխանությանը, որ այդքան ծախս եք տեսել ռազմական, ինչ դե պատերազմ սկսեք, այդքան զենք եք առել, որ ինչ անեք, այսինքն իբր թե գտել են թույլ տեղը եւ բզում են այդ տեղին, ասելով դե պատերազմ, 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 գուցե արդեն այնքան է ոնց որ դանակը ոսկորին հասել, որ ամեն գնով պետք է գցել Ալիևին, ես դա կարամ հասկանամ, այսինքն նման կերեքող իշխանությանը պետք է գցել, բայց այս դեպքում ոնց որ դա նույնպես մանիպուլյացիա է, հասարակությանը նույնպես մանիպուլյացիա է բերելու, այսինքն երբ որ Ալիևը ընկնի, ենթադրենք չնայած հիմա դեռևս այս բանը չեմ պատկերացնում, բայց իրենք պետք է, չէ՞, այդ խոսքը, իրենք չեն գա, բանը նա որ իրենք չեն գա, իրենք բավականին հին են, եւ ես ասում իրենք չեն գա, ես Մուսաֆատ, այդ հա հենց այդ ազգային ճակատ, նոր ազգային ճակատ, Մուսաֆատ, նորմալ մեզ հասկանալի ազնիվ, այսպես կոչված ազգայնականներ, հա, ոնց էր մեր մոտ ընդդիմություն, հա, դաշնակներ եւ ազնիվ դաշնակներ, չէ, օրինակ նույնիսկ այս Յասամալ շրջանում, երբ որ մենք դրել ենք դրանցին նյութ, այս համավարակի պայմաններում շատ խիստ կարանտին էին մցրել, անցած շաբաթի Յասամալ Բաքվի շրջաններից մեկն է, եւ մեկը աղբեր դուրս է տար, որ աղբ գցեր, հա, որ բալկոն, մարդիկ, հա, ու ոստիկանությունը տանում էր, մարդիկ սկսեց բալկոններից, մարդիկ փորձին պաշտպանելով ու զիբիլ են շպրտում ոստիկանների վրա, հետո ոստիկանությունը ուղղակի եկավ ու մերկ մարդկանց առանց հագնել ուղղակի ոնց որ նուռ համեց, ծեծելով, տփելով մարդկանց հավքում էր, ու մի հատ ծաղրանկար դուրս եկավ նրա մասին, որ ծաղրանկարը իրենց ինչա ներկայացնում, ուրեմն այդ Յասամալն է, Բաքու գրած է Յասամալ, Ադրբեջանի դրոշնա, ենկոմ գրած է Շուշա, Հայաստանի դրոշնա, եւ զորքը գնում է դեպի Յասամալ, ոչ թե դեպի Շուշա, այսինքն ես համոզված եմ, որ կան իհարկե ընդդիմություն, կան ուժեր եւ մարդիկ, ովքեր որ հասկանում են պատերազմի անհեռանկարությունը, եւ ես ասում եմ անհեռանկարություն ոչ թե նրա համար, որ մենք հասնելու ենք Բաքու կամ չգիտեմ ինչ, այդ զառանցակները, այդ ապուշտությունների մասին չի խոսքը, այլ հասկանում են, որ խոսքը հումանիտար խնդրի մասին է, որ այդ ամեն ինչը, ինչ արտադրում են Բաքվում, Երևանում, այդ սաղ ապուշտությունները եւ զառանցակները, հա, որ իբր կա, չգիտեմ, հայկական հող, ադրբեջանական հող, պատմական ինչ որ արևմտյան Հայաստան, արևելյան Ադրբեջան, անտեսելով ուղղակի իրավիճակը, թե ինչով է ապրում մարդը, հիմնական մարդը, եւ խնդիրները չփորձելով լուծել եւ պահելով սահմանները փակ վիճակում, անընդհատ շահարկելով եւ օլիգարխիային վերանը լեզու դնելով, հա, ընդդիմությունը իհարկե համարը չունի լրատվական միջոցներ, բայց որը որ ունի, էլի կաղում են այդ հարցում, էլի իրենք չեն պատկերացնում, այսինքն դու ում ես բերում, պատերազմով ում ես բերում դու իշխանության, ախր չեք հասկանում, որ այս իշխանությունը, մեր նախորդ այդ ռեժիմը, ինքը հենց պատերազմով է կած բանն, ոչ մի պատրանք չկա, այսինքն այդ նոր գեներալները, նոր թոխմախի մհերները, Քոչարյանները, չգիտեմ, Սամվել Բաբայանները, մնացած նոր այդ, դու ուղակի նոր մարդկանց հնարավորություն կտակ այդ պատերազմի վրա կարիերա անել եւ պատերազմի մենեջմենթ անել, այսինքն անընդհատ վախացնել եւ հարստահարվել,
բոլոր այդ դղյակները, այդ ամեն ինչը, ինչով էր արդարացվում, ինչով էր արդարացվում, խաչատուրովը, չգիտեմ, մյուս այդ բաները։ Հիմնականում բանը, այսօր որ Ամերիկայում նույն դա կա, որ ես քեզ կեղեք եմ, ոչ թե դա պրոպագանդայի մոնոպոլիայի խնդիր էր, այսօր որ աշխարհը, այդ հին աշխարհը օրեցօր թուլանում է եւ քանդվում է, հենց այդ պրոպագանդայի մոնոպոլիան, հա, ինֆորմացիայի մոնոպոլիան վերացել է, որտեղ այն ժամանակ ես հիշում եմ, երբ որ ես գնացի ծառայելու Ղարաբաղ, այսինքն չգնացի տարա, հա, այն ժամանակ ես հիշում եմ, որ Ղարաբաղցի տղաները ոնց են խոսում Սամվել, որ այն ժամանակ զորքերի հրամանատարն էր, երբ որ Սամվել Բաբայանը իր մեքենայով, դա 2000 թվականն էր, 98 թվականը, երբ որ մեքենայով Ստեփանակերտի փողոցով անցնում էր, մարդիկ ուղակի ասենք հեռանում էին, որտեղ դա կարող էր իրենց համար ինչ-որ, ենթադրենք, այսպես կանգնած չլիներ, այնպես կանգնած չներ, եւ դա կարող էր ինչ-որ կոնկրետ քայլեր ձեռնարկել, ասենք պատժել ինչ-որ ձևով, հա, ես չեմ ուզում այլ մանրամասնեմ, թե ինչ բան առումով, այսինքն այդ լարվածությունը կար, բայց այստեղ, այսինքն քարոշությունը այդ ամենը ուրիշ ձև էր ներկայացնում, այդ բոլոր մարդկանց, որոնք ասենք այդ շխիստ ագրեսիվ մարդկանց ներկայացնում են հերոսներ, ներկայացնում են փրկարարներ, այսինքն փրկել են ումից, փրկել են ասենք ուրիշ ադրբեջանցիներից, բայց այդ մարդիկ ընկել են իրենց ձեռքը արդեն, ոնց որ ասած ծուղակի մեջ, իրենց շահագործման մեջ են ընկել, եւ նրանք ոչ մի ելք չունեն իրենց կարծիքը ասելու կամ փոխելու, միակ ելքը պետք է երկիրը լքեին, նույնիսկ այն ժամանակները ոնց որ խնդիր կար, ազատ դուրս գալու խնդիր կար։ Ну, նույն կարանք հիշենք, որ Մանվելի թալանչությունը չի վերջացել Ղարաբաղում պատերազմական գործողություններով, էլի։ Նույն բանն էլ իջմիածնում էր, ասենք, վտանգավոր եւ դեպալ գիտենք, ասենք, այդ իշխանները ոնց են գործում։ Ուղղակի էտա, որ մեդիա դաշտում, մեր տարածաշրջանային մեդիա դաշտում բանում դժվար է գրեթե անհնարը գտնել ոնց որ ինչ-որ խումբ, ինչ-որ մարդիկ, իրանք իհարկե կան, բայց ասում ինչքանով ողողված եւ այսպես կոչված ընդդիմությունները նույնպես արդեն յուրացրել են այդ լեզուն եւ հնացել են փաստորեն, մենք գիտենք էլ, ասենք մենք էլ ենք դրա մեջ ապրում, երբ որ ինչ-որ քաղաքական խոսք կամ ինչ-որ մի խոսք առհասարակ ասելու համար դու լեգիտիմացնում ես քո խոսքը նրանով, որ դու ինչ-որ մի ազգայնական զառանցանք ես ասում։ Այո, որտեղ մեր միակ դիալոգ հանկարծ ինչ ասեմ, ես հող արյան մասինա խոսքը, ազգայնական շուշի մերնա, շուշին ձերնա, ասենք այդ խոսակցությունների վրա, բայց միակ խոսքը, ես չեմ կարծում, որ այն օրը խոսում ենք բանը, որ դա այսօրվա իշխանությունները, ես նկատի ունեմ, որ իշխանությունները վատն են, ուղղակի համակարգը, կոնյուկտուրան ամբողջ քաղաքական, հա, միջ պետական հարաբերությունները այնպես է, որ շատ դժվար է, ասենք թե այդ պատնեշը հաղթարելու համար, բայց հասարակությունները իրոք պետք է ելքեր գտնեն, որպեսզի ասենք մենք քանդենք այդ հաղորդակցության միջոց։ Ես բավականին լավատես եմ, ուղղակի հենց հիմա, եթե Հայաստանի իրավիճակը տեսնենք, քե իշխանությունը իշխանություն է, բայց հիմա իշխանությունը դեռ ինչ աբսուրդ է, էլի, երբ որ իշխանությունը բզում են ու ասում են որպես հող հանձնող կամ չգիտեմ ինչ, 20-30 տարի այդ հող հանձնել, չհանձնել, ով գրավեց, ով չգրավեց, այդ պարծանքի անիմաստ պատերազմի քարոզը, հերոսացումը, թափս փաստերի անտեսումը, հումանիտար խնդիրների անտեսումը, պրավալը, ասենք, նույն Ղարաբաղը չի Ղարաբաղը վերցնել, Ղարաբաղն էլա դա անհաջողության մի պատմություն է, այն ինչ որ արել են այս տարիների ընթացքում այսպես կոչված այդ հաղթողները, հա, կամ Գյումրին նայեք ինչ են արել հաղթողները Գյումրիից, մենք կռվում ենք հայերն ու ադրբեջանցիները, հա, միմյանց հետ մենք կռվում ենք, բայց դա կայսրությունից թողած ժառանգություն է, կայսրությունը, ասես ավելի պարզ, դու ասում ես հողը ով է հանձնում, մինչև դու դրա մասին խոսում ես, Արայք Հարությունյանը իր հողերը վերցրեց, Ծառուկյանը իր հողերը արդեն ունի,
որ մեկը թողուն է այն մարդը, կալվածատերերը արդեն իրենց խնդիրները շուտվանից լուծել են եւ իրար մեջ կպայմանավորվեն։ Իրենք ասեն, իրենք արդեն ուրիշ թեմաների մեջ են։ Եվ այսօրվա դրությամբ միակ ես չեմ տեսնում, նույնիսկ ասենք, չգիտեմ, ազնիվ խմբերից, ազնիվ մարդկանցից քննադատությունը, որը որ պահանջում է, ասենք, հրաժարականը Փաշինյանի, չեմ տեսնում։ Ես ասենք, նույնիսկ ամենուր ադրբեջանցիներն են էլ գրում, ինչ որ մարդիկ, ովքեր շատ ոգևորված էին Հայաստանի հեղափոխությունից եւ մտած փորձում են հիաստափել Փաշինյանին, զբա Փաշինյանը ինչի ազգայնական, ինչի է, ես էլ եմ բացատրում առանց արդարացնելու Փաշինյանին։ Հարցն է, որ այդ մարդը այս մեր համակարգի product-ն է, ու վատագույնը չի, ու այսօրվա դրությամբ ոչ մի պահանջ չկա իր հրաժարականը ուզելու։ Ուհ։ Եվ դրան այլընտրանք կարա լինի, ասենք, երբ որ, չգիտեմ, հենց հեղափոխություն կլինի, չգիտեմ, Ադրբեջանում, երբ որ փորձեն այդ բոլոր այսենք այդ մնացած քրեա օլիգարխական, չգիտեմ, Լուկաշենկոներին, Ալիևներին, Պուտիններին կցեն, այդ վաղ կգան ու կարերեսվեն, ինչպես հիմա ենք մենք արերեսվում, նրան, որ հնարավոր չի ժողովրդավարությունը փակ ռազմականացված սահմաններում, որ միայն, այսինք մյուս քայլը, դա այդ առնվազն տարածաշրջանային այդ ինտեգրացիան է։ Եվ ոչինչ կորցնելու չունենք այս 20-30 տարվա մեջ, այդ կրթական համակարգը, հայկական կրթությունը, հայկական գիտությունը, այդ հայկականությունը ամենտեղ մցրած, ոչինչ չի տվել, բացի տոտալ ուղղակի ձախողում։ Հա, ոչ մեկ չի արգելում խոսել հայերեն, ողնել հայկական, ողնել, դրա մասին չխոսք, բայց հնարավոր չի առանց Վրաստանի, հնարավոր չի հայ այս տարածաշրջանում մի բան անել, բայց Վրաստանի փակ սահմաններում էլ հնարավոր չի ինչ-որ մի բան։ Վրաստանը ինքը իր հերթին բլոկադա ենթարկված է, հա, ասենք նույն Աբխազիայի կողմով, Ռուսաստանի կողմով, այնտեղ միթե երկու ճանապարհը աշխատում են, էլ ձմերը, ասենք, գրեթե ամբողջությամբ փակվում է։ Եվ այդ մանիպուլյացիաներն էլ, որ Վրաստանում շատ էլի ակտիվ խոսում են գաղութարարի մասին եւ մնացածի մասին, որը մինչեւ ուղիղ չհասկանալ ինչա կատարվում տարածաշրջանում, ուղիղ բարդ բանակցությունների, մշտական բանակցությունների, մինչեւ ամենագլխավոր բաժինը ԱԳՆ-ներում չլինեն Վրաստանի եւ Ադրբեջանի բաժինները, չգիտեմ, Թուրքիայի, Իրանի բաժինը, ոչինչ չի ստացվի։ Այստեղ շատ կարևոր է այդ երկխոսության համար խոսալ ինչ դիրքից, հա, միակ խոսը, միակ այսօրվա երկխոսությունը, որ ընդհանրապես տեղի է ունենում, որը ցե ձևով կա, այդու նաև վրացիների հետ կալի է, դա ազգայնական տեսանկյունից է, այսինքն մոնիպուլացված շահագործման տեսակետից է։ Միայն երբ որ մենք հասկանանք, որ մենք էլ ադրբեջանցիներն էլ, այս դեպքում վրացիներն էլ եւ տարածաշրջան ընդհանրապես ժողովուրդները, իրենք շահագործվող են հարուսների դասակարգի կողմից, որոնք, ասենք, ամեն ձևով, ասենք, իրենք շատ հեշտությամբ հանդիպում են, ուրախանում են, խոսում են իրենց կապիտալի մասին եւ այդ մեր համար այս սահմանները փակ, այդ մենք պետք է գնանք, ասենք, պատերազմի ժամանակ իրար սպանենք։ Խնդիրը հարուսների մասին չի գնում, բայց այս աշխարհը պարտադրված է հենց այդ հարուսների, այդ տվյալ մեր այս դեպքում, ասենք, Ալիևի եւ Սերժ Սարգսյանների, ասենք, թե կողմից պարտադրված, մենք իրականության մեջ ենք, չէ՞, ապրում։ Եվ պատահական չէ, որ թե Ալիևը, թե Սերժ Սարգսյանը, հիշում եմ, տարիներ առաջ, երբ որ հեղափոխությունից առաջ, մեկը մյուսին, ասենք, ասում էր, մեր համար ամենա ընդունելի իշխանությունը, ասենք, Սերժ Սարգսյանը, եւ ստեղծել, ասում են, մեր համար ամենաընդունելի իշխանությունը, ասենք, Ալիևն է, որտեղ իրենք պատերազմի իշխանություն են, ոչ թե իրոք կռվելու, այլ ուղղակի, ասենք, այդ ֆորմալ պատերազմը երկարաձգելու, շարունակելու եւ դրանից ամեն ձեւի օգուտ քաղելու, դա զենքի վաճառքի սկսված, չգիտեմ, զինվոր երիտասարդ երեխաներին զինվորագրելու, ուղարկելու սահմանի վրա եւ ամեն ձեւ, նրանք ամենտեղ իրենց շահերը ապահովում են եւ իհարկե իրենց իշխանությունը։ Այդ ժամանակ, երբ որ մենք կարողանանք համերաշխության, այսինքն շահագործվածը մենք ընկալենք, որ մենք շահագործվում ենք այս իրավիճակում եւ խոսենք
գործված լինելու դասակարգային համերաշխության տեսանկյունից, ինձ թվում է շատ ավելի պարզ կլինի։ Ուղղակի դա խնդիր ձևակերպման մեջ է, որ հնարավորինս շատ դա պարզ լինի երկու հասարակությունների։ Ահա մի քիչ բարդ բան է, որտեղ եթե այդ տեսանկյունից բան նրանում է, որ Ռուսաստանը, ռուսական իշխանությունը, որը որ ոնց որ գլխավոր օլիգարխներն են տարածաշրջանի, իրենք միշտ մեդիայում, եթե նայենք, երբ որ արևմուտքը քննադատում են, իրենք շահագործում են հենց այդ մի քիչ հնացած, մի քիչ այդ լեզուն, որ քննադատում են կայսրությունը, քննադատում են կապիտալը, քննադատում են մնացածը, եւ այս դեպքում ոնց որ լինքերը, որոնք մենք ունենք, երբ որ մենք սկսում ենք այդ, չգիտեմ, դասակարգային վերլուծություն անել իրավիճակի, լինքերը տանում են միանգամից ու կարող խրտնեցնեն դեպի ռուսական, սովետական այդ բառապաշարը, որը որ միջև հիմա Ռուսաստանը շահագործում է եւ այլն։ Կամ ասենք նույն Լուկաշենկոն էլ է դա անում, հա։ Ստեփանս մի քիչ բարդ բան է, այսինքն մարդիկ, ովքեր որ օրը 16 ժամ աշխատում են, որ այդ ժամանակ այդ տարածք չունեն համերաշխության, եւ ես մտածում եմ, որ իսկ այն մարդիկ, ում աշխատանքն է, ասենք այդ հասարակական կազմակերպությունները կամ ընդդիմության պրոգրեսիվ մասը կամ ընդհանրապես ինչ որ մարդիկ, այդ ակտիվիստական խմբերը եւ մնացածը, ովքեր որ այդ քաղաքական քաղաքականությունը չունեն, այսինքն հիմա մենք ընկնանք ինչ որ վիրտուալ ժողովրդներին ինչ որ բան բացատրելու կամ չգիտեմ, թե զուտ շատ հստակ կարիքներ ունենք, կարող ձևակերպենք, ու այդ կարիքները ունեն նաև սահմանից այն կողմ մարդիկ, բայց պարբերաբար ու մենք տեսնում ենք, որ ամենաանպաշտպանները, ամենաանճար ճարահատյալ մարդիկ իրավիճակում են, երբ որ պետք է իրար, չգիտեմ, արուն թափեն։ Կոնկրետ օրինակ վերեմ հիմա։ Կներես, ու այդ դեպքում նույնիսկ կարող հասկանալի լինի ինչ որ մարդկանց, չեմ ասում Բաքվում լրացած ընդդիմությանը, բայց դա հանդիպել եմ ես մարդկանց Ղարաբաղում նույնիսկ, ովքեր որ կարոտում են եւ կուզեն, որ պատերազմ լինի, ասենք Բիչոկա հավքում կամ ինչ, որովհետեւ պատերազմը կվերադարձվի, այո, եւ կթույլ կտա վրեժ լուծել առաջի հերթին իրան հենց հիմա, ոնց որ պատերազմով եկած իշխանություն կամ բարձրացնի իր ստատուսը, հա, այդ հասկանում, բայց նայ, երբ որ Քոչարյանն հիշես, չէ, ինչ որ ասում էր, մենք դեռ 1000 տարի պատրաստ ենք սենս լեռներում, ինչ որ տենց մի բան էր ասում, մեկուսացած մնանք, հա, Օսկանյանն էր ասում, հա, չգիտեմ, մենք ասելով երևի ինքը իրեն նկատում էր իր այդ թալանի եւ հարստա գումարների, հա, բայց կոնկրետ հիմա կամ հիմա հայ, ասենք, այս կորոնավիրուսը շրջապակում ցույց է տալիս, որ դա անհնարին է առանց տարածաշրջանային, առանց հարևանների հետ հարցերը լուծելու, այսինքն երբ որ հարցերը լուծել ենք, ասում, դա չի նշանակում հանձնվել, դա լուծում չէ, խնդիրը որպեսի մենք իրար հասկանանք, եւ բայց այդ խնդիրը շատ անհրաժեշտ է, որպեսի լուծվի, որպեսի, չգիտեմ, ոնց ասեմ, իստալը գործրեցի։ Ուրեմն ոչ մի, հա, կորոնավիրուսը ցույց տվեց, որ ասենք դա անհնարին է։ Մեզ օրինակ, երբ որ կոմունալները անհրաժեշտ էր փակել, եւ պարզվում է, որ մենք էներգետիկ ամբողջ համակարգը չի պատկանում Հայաստանի Հանրապետության, այսինքն Հայաստանի Հանրապետության ժողովրդին, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը պետք է հարկեր վճարի օտար երկրին, եւ այդ ամենը, այսինքն 30 տարի կողքի դնենք վատ իշխանություններին, 30 տարի իր ամբողջ բանը, գույքը, իր ամբողջ կապիտալը տվել է կոպեկներով ուրիշին, եւ այսօր նա այդ գտնվում է պատանդի կարգավիճակում, որտեվ մի իշ, ասենք, իշխանավորներից մեկը համարել է, կամ չգիտեմ, այդ միտքը, որ մենք կարող ենք մեկուսացած գտնել ապրենք աշխարհում, այս գեր ինտեգրված աշխարհում մենք ասենք մի հատ փոքրիկ գյուղակ ենք կտրված ամեն ինչից, կտրված, բայց նաև բյուջեի 1/3-ը միջինում լցվում է այդ նույն ժամանակահատվածում արտագնա աշխատանքով,
դու կտրված ես, բայց դու, ասենք, Ռուսաստան այժան աշխատուժ ես մատակարարում։ Եվ ինչ կարգավիճակով են այդ մարդիկ գնում աշխատելու Ռուսաստան, ասենք մեկուսացումն էլ է հարաբերական։ Հա, այո։ Իրենք գնում են, ասենք, կիսաճորտատիրական, հա, կարգավիճակով շատ մարդիկ, ասենք, վախենում են դուրս հեռնեն քայլեն, չգիտեն հիմա ոնց էր, վեց տարիներ առաջ այդպես էր, որ ամեն օրը կարող են իրենց թուղ սևահեր լինելու պատճառով, ասենք, ոստիկանները կանգնացնեն եւ ասենք փաստաթուղ պահանջեն եւ նրանք պետքա վճարեն։ Ինչպես մեր ընկերներից մեկը մի անգամ պատմում է, դա պատմություն է, իրենք ճանապարհորդում էին բանով դեպի Ռուսաստան, սովորաբար նրանք գնացել են ուղղակի տեսնելու, այսինքն շատ քիչ հայեր են, որ ճանապարհորդում են Ռուսաստան ավտոբուսով, և իսկ հիմնականը ավտոբուսով գնում են այն զանգվածը, որ ասենք լրացուցիչ գումար չունի, որպեսի գնի այդ տոմսը ինքնաթիռի և թռչի, ասենք, Մոսկվա, դրա փոխարեն 3 օր, ասենք, ավտոբուսով այդ ճանապարհներով գնում է, և նրանք պատմում են, որ ամեն սահմանը հատելուց անգամ, ամեն գրեթե ինչ-որ խոշոր քաղաքի մոտ կամ ինչ-որ այդ մարզը հատելուց, նրանք այնտեղ կար գայի պոստ, և որտեղ նրանց կանգնացնում են, և սովորաբար, ասում են, վարորդը սկսում էր մարդկանցից փող հավաքել, չգիտեմ, 500 ռուբլի թե 1000 ռուբլի մարդա, որպեսի, հա, որպեսի 50 թե 50 ռուբլի, 50 կամ 100, հա, ինչ որ գումար, հա, այնտեղպես, որպեսի դա այդ յուղեն ոստիկանին, որպեսի նրանք անարգել անցնեն, և կարող է արդեն տոմսի մեջ մտած, կարող է տենց, ասում է, այդ տղեկը որոշեցին, դե չեմ ուզում իրենց անացան, մեր ընկերները, ասում է, մենք որոշեցինք առաջին անգամ չտանք, բայց ասում է, ու այդ հանգեցրեց նրան, որ ասում է, մեր պատճառով ողջ ավտոբուսը իջացրեցին և սկսեցին ստուգել, և արդեն հաջորդին, երբ որ սաղ ուղևորները արդեն բարկանում են իրենց համար, ասում են, և ասում են, լավ չեք տալիս, մենք կտանք, բայց ուղղակի չենք ուզում մենք ամեն, ասենք, պոստում մեզ կանգնացնեն, և այսինքն դու անթատ վճարում ես, որովհետև դու սև ես, որովհետև դու բառացի, ասենք, ոնց որ սևամորթ ես ռուսի համար, մեզ սև նոտայի վրա, այո, ես մի հատ էլ հետաքրքիր նյութ կար, բայց էլ չենք հասցնի, կարող է հետո, MDMA կոչվող ուրեմն նյութը, որը թմրանյութ էր համարվում, շատ լուրջ պարբերական, բժշկական, գրում է, որ դա օգտագործել են թերապիայի մեջ հետ տրավմատիկ ստրեսային խանգարման համար, դա պրոֆիլակտիկայի կամ սինդրոմի այդ բուժման համար, և հիմա չենք հասցնի, շատ հետաքրքիր ու հիմնավորված դրական արդյունքներ են ստացել, դեր դրա մասին կխոսանք, գուցե նաև այդ ընդհանրապես թմրանյութի հոգեմետ այդ բաների շրջանառության և քաղաքականության, պարտի քաղաքականության շուրջը կարելի է խոսալ։ Այսօր այսքանը, շնորհակալություն, մինչ վաղը, դիտեք մեզ ռադիո անտենայի եթերում և Իպրեսիայի YouTube-յան ալիքում։ Ես լավ, դենակները կան։